մենք այժմ գտնվում ենք դեպի մատաղի ստանող ճանապարհին, այստեղ բավականին ակտիվ լսվում են հրետակոծությունների ձայները, կրակոցների ձայները։ Wow, հեղպեցին, տեսա՞ր։ Հենց նոր մենք Մատաղիսի ճանապարհին ենք եւ Ադրբեջանը շարունակում է հրետակոծել հայկական ուղղությամբ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք փորձում ենք այնուամենայնիվ հասնել դեպի Մատաղիս, չնայած ճանապարհը բավականին վտանգավոր է եւ մենք շատ քիչ ենք դեռ առաջացել դեպի Մատաղիսի ուղղություն, սակայն անդադար կրակոցներ են հնչում եւ մենք մնացել ենք այսպես ասած ճանապարհի կեսին եւ դեռ չենք կարողանում առաջ շարժվել։